Համաճարակի վտանգ կա Խերսոնի շրջանում Կախովսկայա հեքի փլուզումից հետո։ Ջրի ալիքը հասել է Նովա Կախովկայի գերեզմանատներ, իսկ կեղտաջրերը շարունակում են հոսել բնակելի թաղամասերում։ Շրջանի ղեկավարը տեղեկություն ունի, որ ջրհեղեղի պատճառով մոտ 100 մարդ շրջափակման մեջ է մնացել։ Մոտ 900 մարդ տարհանվել է։ Հիմա փորձում են գտնել անհետկորացներին, 7 անհետկորացի ինքնությունը պարզված է։ Վաղ առավոտյան Լեոնտևը նաև հայտնել էր, որ Կորսունկա գյուղը մնացել է ջրի տակ։ Ուկրաինայի գլխավոր դատախազության տվյալով կարիք կա տարհանել 40,000 մարդու։ Ոչ Մոսկվան, ոչ Կիևը զոհերի մասին տեղեկություններ չեն հայտնում, միայն շարունակում են միմյանց մեղադրել աղետի համար։ Մոսկվան ռազմական հանցագործություն է անվանում կատարվածը, իսկ Կիևը դիվերսիա։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը զգուշացրել է արևմտյան երկրներին, թե ինչ կլինի, եթե շարունակեն կանգնել իր բարերով Կիևի ահաբեկչական ռեժիմի թիկունքին։ Ուզում եմ տեսնել նորից է կարիթ փնտրելու մեղադրելու Ռուսաստանին, ամենտեղ տեսնելու Կրեմլի ձեռքը, թե ամեն դեպքում ամոթ կունենաք ու կխոստովանեք, որ ժամանակն է գտնել իրական մեղավորներին։ Եթե արևմուտքում մտածում են, թե հետո Կիևի ռեժիմը սլակները չի ուղելու իրեն սնողների դեմ, չարաչար սխալվում են, ցավոք հետո ուշ է լինելու, հետո լինելու է այն, ինչ եղավ Բեն Լադենի ու Իսլամական պետության հետ։ Իդեպ Ուկրաինայի դատախազը դիմել է Հագայի միջազգային դատարան, իսկ Մոսկվայի կողմից ահաբեկչության համար մեղադրվող Ուկրաինայի նախագահն էլ միջազգային հանրությունից պահանջում է կտրել իր խոսքով Ռուսաստանի ահաբեկչական ձեռքը։ Ռուս ահաբեկիչների կողմից հեքի ամբարտակը կանխամտածված է ոչնչացվել։ Մենք պետք է կանգնեցնենք ռուսական չարիքը։ Աշխարհի մյուս բոլոր ահաբեկիչները պետք է տեսնեն, որ ահաբեկչությունը պատժվում է։ Զելենսկիի գրասենյակը հիշեցնում է, որ հեքի տարածքում մարտեր չեն եղել վերջին ամիսներին, քանի որ այն ռուսների վերահսկողության տակ էր անցել դեռ անցած տարի։ Իսկ Կիևի Կախովսկայա հիդրոէլեկտրակայանի ամբարտակը ավելի վաղ էր վնասվել, այն գրավելու ռուսական փորձերի ժամանակ։ Մեկ տարուց ավելի ամբարտակի վերահսկողությունը ռուսական զինուժի ձեռքում է։ Եթե քո վերահսկողության տակ եղած հեքի արտաքին կառուցվածքը փլվում է և դու այն չես վերանորոգում, հասկանալով ռիսկերը, շատ տարօրինակ է։ Դա խոսում է ուղեղի բացակայության մասին։ ՄԱԿ-ը Ուկրաինայի պահանջով անվտանգության խորհրդի արտահերթ նիստ է հրավիրել, զգուշացրել, որ հեքի ամբարտակի փլուզումը ծանր հետևանքներ է ունենալու։ ՄԱԿ-ը և հումանիտար գործընկերները Ուկրաինայի կառավարության հետ համաձայնեցրել են, որ օգնելու են տեղի բնակիչներին խմելու ջուրը հասցնելու հարցում, ինչպես նաև մաքրման հաբեր և այլ կարևոր օգնություններ են տալու։ Այս ողբերգությունը ևս մեկ անգամ ապացուցում է, թե որքան սարսափելի կարող են լինել պատերազմի հետևանքները։ Անվտանգության խորհրդի նիստում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչը Գուտերեշից պահանջել է օբյեկտիվ գնահատական տալ կատարվածին։ Խորապես տարակուսելի է, որ ՄԱԿ-ի քարտուղարությունը ամեն անգամ հրաժարվում է դատապարտել Կիևի ռեժիմի հարձակումները, պատճառաբանում են, թե ինֆորմացիայի պակաս կա, ինչպես օրինակ Ուկրաինայի զինուժի կողմից Զապարոժիայի ատոմակայանի գնդակոծման ժամանակ։ Հիմա մասնագետները հաշվում են աղետի հասցրած վնասի չափը։ Խերսոնի շրջանի ղեկավարը հայտնել է, որ ջրից նմուշներ են վերցրել, հասկանալու պիտանի է այն օգտագործման համար, թե ոչ։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։